չարենցավանցիների, կենտրոնաձուլ, աստոցաշինական, այո, դե, ասենք, մեծ գործարաններից մոտավորապես 5-6 գործարան։ Ես ցանկանում եմ ձեր քաղաքին ամենալավ բաները, Շուշուտ եմ եկել գնացել, էլի եմ ուզում գամ գնամ, այստեղ են մեր ընկերը, ձեր քաղաքի քաղաքացին, այսօր բաներ ունի, հատուկ ձեր համար։ Շնորհակալություն, այսօր այստեղ եք։ Չարենցավան քաղաքի քաղաքապետ Հակոբ Շագալյան։ Շնորհակալություն և հիշեցնեմ մեր գործընկերոջ մասին Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկի Վիզա Ստուդենտ քարտը։ Դեկտեմբերի 25-ի տեղի ունեցավ վիճակահանությունը և երեք երջանիկ ուսանողների ուսման արդեն վճարեց Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկը և սիրելի ուսանողներ, ովքեր ունեն Վիզա Ստուդենտ քարտ։ Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկը որոշել է ամեն 6 ամիս մեկ կատարել, կազմակերպել այդպիսի վիճակահանություն և այս անգամ շեշտադրումը դրվելու է ամենաշատ, ամենահաճախակի օգտվող քարտերի խաղարկության վրա։ Այսինքն կատարեք, խելացի եղեք և ձեր ընտանիքում կատարեք գնումները ձեր Վիզա Ստուդենտ քարտով և հավանականությունը կմեծանա, որ դուք կշահեք ձեր ուսման վարձը։ Շնորհակալություն, այսօր ես ավարտեմ իմ ելույթը և հայտարարեմ նորից։ Ինչ-ինչ պատճառներով, շատ ծիծաղալու, ասում են, Նյու Յորքում ձյուն է եկել և Վաչեն մնացել է Նյու Յորքում։ Ինքը մեզ ամեն դեպքում հեռախոսով տենց ասեց, բայց մենք դեռ կճշտենք։ Ինքը փախավ մեր վրայից, թե իրոք Նյու Յորքում է։ Դիմավորեք, կոմիքսներ, Արմուշ Տիկո, Արամե Պետրի։ Of the girls standing in the line. Of the girls standing in the line for the bathroom. Cut you open and you're just wine. You ain't tight, you wanna cause a riot. Who can say no to you? Go to the left, to the left of you. $100 bills. Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն սիրելի հանդիսատես, բեմում կոմիքսներն են։ Շատերը հեսա կմտածեն, թե այդ այն կերավ վճոյի տակ, էլի, փորեց գլուխը կերավ, ասեմ, որ իրականում դա այդպես է։ Շնորհակալություն։ Եվ այսպես առաջին կոմիքսը ինժեները ամանորյա առևտուրներ կատարելիս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չարազ եք վաճառում։ Այո, քաղաքի ամենաընտիր չարազն ա, ունենք բոլոր տեսականիները։ Գները կասեք մի հատ, գները։ Գները 8000, 7000, 4500, 6000, 11000 հնդկական պոպոկ։ Կարող եմ փորձել մի հատ պոպոկը։ Խնդրեմ, փորձեք։ Նո։ Ֆիստաշկա։ Ֆիստաշկա, ահա, փորձեք, խնդրեմ։ Հնդկական պոպոկը վրացի մի հատ փորձեք։ Ըստ ինչ աղանց, աղանց, չամիչը, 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 չէ՞։ Մեծ չամիչներն են։ Բա զանգը, ո՞ր ես։ Ալո, բարև, մամային ասա չարազը վերցրել եմ, հեսա տենամ էլ մնացած դիշկով էս տենում եմ։ Ամանորյա իրավիճակ տանը։ Եկար, հա, ալի, դե, տենամ ինչ ես բերել, դու շուտ արա։ Էս սմետանը։ Ապրես։ Էս մայոնեզը։ Ո, շատ լավ, հազիվ ճարեցիր, չէ՞, էս մայոնեզը։ Էս հավի դոշը։ Էս հավի մյուս դոշը։ Էս տավարի լանգետը։ Նստի, բաստուրմա բան բերել ես։ Ա, էս ա բաստուրմա շուջուխ եկալ, մեկ էլ ուր դրեցի արա։ Ա, էս ա։ Էս ի՞նչ ա։ Սև իկրա է, թանկեր հատիկով եմ առել։ Հաջորդ կոմիքսը պատկերացրեք Չարենցավանի հեռուստատեսության լրատվությունը։ Հաջողություն, հաջողություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր ԵԱԿ Մինսկի հանձնաժողովը որոշեց վերջնականորեն լուծել Ղարաբաղյան խնդիրները։ Հաջորդ կոմիքսը կին մարշրուտկայի շոֆերը։ Մորքուր ջան, խաչմերուկ անցնես կանգնի, էլի։ Մերսի, ես հարդը նստացի։ Տղա ջան, ուր ես իդում, խմորեղենից օգտվի, ցավը տարում, իմ ձեռով էլ թխել։ Հաջորդ կոմիքսը մի մազալու իրավիճակ ընտանիքում։ Օխ, սորև խիմ հետ, խի։ Ինչ ես անում։ Ինչ ես անում։ Ինչ ես անում։ Խայտառակ ես ինձ անում, ինչ ես անում։ Հալավ Պուշոկ հանգստաց մեր կուրսի աղջիկն ա, վայ, հա։ Հաջորդ կոմիքսը Գևոն տանը լողանալիս։ Կնիկ։ Հա ջան, հա։ Այ մատս գուբկով մեջ կսպրդի։ Հա, դուր Գևո ջան։ Կոմիքսների էջը ես կփորձեմ փակել Վաչոյի նման։ Կոմիքսներն այսքանն էին, ձեր հետ էին Արմուշը, Տիկոն և։